Հնարավորն է վիրատու անհատների և կազմակերպությունների ցուցակների ուսումնասիրություն է կատարվում։ Գյումրին առանձնանակների հիմնադրամը պատրաստվում է նվիրատվություններ կատարելու համար դիմել ճանաչում ունեցող մարզիկներին ու երաժիշտներին։ Հաշվի առնելով առաջիկայում կայանալիք խորհրդարանական ընտրությունները, կդիմեն նաև ազգային ժողովի բոլոր պատգամավորներին։ Միգուցե մենք դիմենք բոլոր պատգամավորներին ինչ-որ մասնակցություն ունենալու առումով հիմնադրամի գործունեությանը, նույն կերպ նախարարությունները, կառավարությունները, կառավարության կոմիտեները, դեսպանությունները և այլն։ Այսպիսի բազա է վերջնականացվել։ Մինչ այդ Գյումրին առանձնանակների հիմնադրամը հայաստանյան կլոր սեղան հիմնադրամի հետ համատեղ բնակարանային պայմանների բարելավման ծրագիր առաջարկ է մշակել, որով դիմել են Քրքրքորյանի անվան բարեգործական հիմնադրամին։ Մենք տարբեր հիմնադրամների ենք փորձում դիմել, այդ թվում նաև, ինչպես գիտեք, Քրքրքորյանի անվան հիմնադրամ է ստեղծվել, որ իր կտակն է փոխանցվել այդ հիմնադրամին։ Մենք նաև մեր ծրագիր առաջարկը ներկայացրել ենք իրենց կոնկրետ բարեգամության հայգու թաղամասի այդ տնակների խնդիրներ լուծման համար։ Սա ուրիշ ծրագիր էր և ուրիշներ էր ունում, հարիվը ես նվաստս փորձեցինք հաղթանել դեպի Գյումրի։ Հիմնական գաղափարախոսությունը հիմնադրամի դա սոցիալական բնակարաններն են, այսինքն լինեն սոցիալական բնակարաններ ու հատկացվեն այն շարուներին, ովքեր իրոք դրա կարիքը ունեն և ներկայումս այս կամ այն պատճառներով բնակվում են տնակներում։ Հիմնադրամի մշտադիտարկման և հետազոտական հանձնաժողովը կատարել է ուսումնասիրություններ բարեկամության այգում և արդեն առկա է ամպոպ տվյալների բազա, որը հիմք է տալիս պատկերացում ունենալ, թե գոնե մեկ տնակային ավանում ինչպիսի խնդիրներ կան։ Հիմնականում կարելի ասել նախապատրաստական աշխատանքները իրականացվել են և հիմա մենք արդեն հաջորդ փուլում պլանավորում ենք ավելի ինտենսիվ փորձել նվիրատվություններ ներգրավել, քանի որ պատրաստ է արդեն և առաջիկայում հանրությանը կներկայացվի հիմնադրամի կայքը, և սա նույնպես լավ հնարավորություն կլինի հնարավորինս շատ նվիրատվություններ ներգրավել մեր շահառուների խնդիրները, բնակարանային պայմանները բարելավելու համար։ Ներկապահին Գյումրին առանձնանակների հիմնադրամն իր հաշվեկշռում ունի շուրջ 9,439,000 դրամ, որը գոյացել է տարբեր նվիրատվություններից։ Մարիամ Խալաթյան, Արման Գասպարյան, Օրագիծ։